Ցանկանալ գործնողները լինեն էլ ավելի ուշադիր իրենց երեխաների հարցում, ցանկանալ մեր սիրելի ուսուցիչներին եռանդով ավելի լցվեն, որ կարողանան այս բարդ աշխարհում իրենց այնքան կարևոր ծրագրեր իրագործեն, եւ ցանկանալ մեր երեխաներին, որ շատ գիտելիքներ ունենան ու մենք միշտ հպարտանանք իրենցով. Այսօր 2016-17 ուստարվանի մեկնարկը ազդարարվեց եւ մենք խաղաղության կոչով այն սկսեցինք, խաղաղություն խնդրեցինք Աստծուց, որ մեր պարգևի մեզ բոլորիս, իսկ այդ խաղաղության համար մենք այսօր պարտական ենք մեր այդ զոհված տղաներին, որոնք իրենց կյանքի գնով ապահովեցին մեր խաղաղությունը։ Շնորհավորում եմ ձեզ սեպտեմբերի 1-ի խաղաղության։ Այսօր կրկին նոր անվանումին միջնադար դպրոց է, իսկ ընկան դրան է բացել ծնավչեր։ Սիրելի ուսուցիչներ, մաղթում եմ ձեզ մեծ ուժ եռան նվիրում։ Այսօր ամեն ինչ յուրովի է երևում մեզ համար։
Նույնիսկ մեր դպրոցի պատերն է փոխվել մեր աչքին, դրանք ավելի վարդագույն են դարձել։ Վարդագույն ու բազմագույն են նաև մեր երազանքները ու սպասությունները։ Ունենք, չունենք, էդ մի շուն ունենք, դրա համար նույնն է։ Ինչո՞ւ անպատրաստ
Դե մերի պլացի մրովնա, մամային կանչասին կովսը խմելու պիսատ մնաց, էլի։ Տակ, բահե, մամանա կոտեղը դաս է սովորում։ Մամային կգնատե, երկուս, մամա։ Դե մերի պլացի մրովնա, որ անկեղծ ասեմ, քնակը մեր հետ շմ տեսել։ Հայ, ամանյա, ամեն նոր նույն պատճառաբանություն է։ Հա, տատիկը, ասեմ ինչի, ասեմ։ Ոչ, տատիկը, ուզում եմ նրան ցույց տալ, թե ինչ կոպիտ սխաներ անում նրա աղջիկը, երբ շարադրություն ա գրում։ Կրկին դպրոց, դասարանը նոր չարակություն էր։ Thank you.
մեծանք, առաջին զանգին ռոմանջի ներքո, տվեց նա մեզ տիրակը բացած, մի ոգու մտքի ջերմություն շարքած։